շնորհակալություն։ Նախ սկսեմ նրանից, թե ինչ է հավաքներին մասնակցելու նպատակով նյութապես շահագրգռելը։ Իրականում սա համաշխարհային իրավական պատմության մեջ նախադեպը չունեցող մի հանցակազմ էր և հանցակազմ է, որը ներմուծվեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք, դեռևս նախորդ ուժը կորցրած քրեական օրենսգրքի մեջ 2021 թվականին։ 2021 թվականին փոփոխություն, լրացում կատարվեց ուրեմն քրեական օրենսգրքում և հավաքներին մասնակցելու նպատակով անձին հարկադրելու կամ հավաքներին մասնակցելու ձեռնպահ մնալու նպատակով հարկադրելու այս հանցակազմի օբյեկտիվ դրսևորումներին գումարվեց նոր մի օբյեկտիվ դրսևորում՝ նյութապես շահագրգռելը, որպեսզի անձը մասնակցի հավաքին կամ ձեռնպահ մնա հավաքին մասնակցելուց։ Տարօրինակ էր իրավական բնույթով այս ձևակերպումը, որովհետև հավաքների ազատության իրավունքի, ուրեմն, միջազգային ստանդարտներին լրիվ անծանոթ երևույթ էր՝ նյութապես շահագրգռելը, սահմանափակելը հավաքների տրամաբանության մեջ։ Հետո դրանից մեկ տարի հետո պարզվեց, և դա պարզեց, ուրեմն, Հելսինկյան կոմիտեն, որ այս փոփոխությունը անելիս Վենետիկի հանձնաժողովին խորհրդատվական կարծիքի համար դիմելու ժամանակ, չի լսվում, լսվում է, շիշը, համ էլ կխմ։ Ես բացեմ, դուք խոսի։ Վենետիկի հանձնաժողովին այս նոր նորամուծության վերաբերյալ խորհրդատվական կարծիք ստանալու համար երբ դիմել են, արել են այսպես ասած թարգմանության խարդախություն։ Թարգմանության մեջ հանցակազմի ձևակերպման ավելացրել են հարկադրանքի բաղադրիչ։ Անգլերեն to make person to participate in assembly, այսինքն ստիպել մարդուն, նյութապես շահագրգռելով, հարկադրել մարդուն, որպեսզի անձը մասնակցի հավաքին։ Վենետիկի հանձնաժողովը բնականաբար, նկատի ունենալով, որ հավաքների ազատության իրավունքը անհամատեղելի է որևէ տեսակի հարկադրանքի հետ, թե պոզիտիվ, թե նեգատիվ, տվել էր դրական կարծիք, որ հա, եթե հարկադրանքի բաղադրիչ կա, ապա միևնույնն է չես կարող ուրեմն այդ եղանակով հավաք կազմակերպել կամ անձանց ներգրավել, ուստի քրեականացումը նման դրսևորման տեղավորվում է հավաքների ազատության միջազգային ստանդարտների տրամաբանության մեջ։ 2022 թվականին առաջին աղմկահարույց ձերբակալությունն ու մեղադրանքը ու հետո նաև կալանքը եղավ նյութապես շահագրգռելու այս չարաբաստիկ հոդվածով, խոսքը Ավետիք Չալաբյանի, ուրեմն, քրեական վարույթի, քրեական գործի մասին էր։ Ավետիք Չալաբյանին ձերբակալեցին 2022 թվականի մայիս ամսին, երբ նոր քրեական օրենսգիրքը արդեն ընդունվել էր և պիտի ուժի մեջ մտներ հուլիսի 1-ին։ Ձերբակալման մեղադրանք առաջադրելուց հետո, երբ մենք ընթերցեցինք նոր քրեական օրենսգիրքը, հայտնաբերեցինք, որ նոր քրեական օրենսգրքում այս նյութապես շահագրգռելու կոմպոնենտը բացակայում է համարժեք հոդվածի մեջից։ Եվ կալանքի քննարկման շրջանակներում նաև մեր պարտականությունից ելնելով քննարկման առարկա դարձրեցինք այն հանգամանքը, որ դուք այս մարդուն ձերբակալում և կալանավորում եք մի մեղադրանքով, որի հիմքում ընկած իրավական նորմը ընդամենը ամիս ու կես հետո այլևս չի գործելու, իրենք ուրեմն արտահերթ նիստ գումարեցին Ազգային ժողովի և նոր քրեական օրենսգրքում այնուամենայնիվ ավելացրեցին այս հանցակազմը։ Ի դեպ, այս բոլոր քննարկումների շրջանակներում մենք հենց այդ քրեական վարույթի սկզբից էլ խոսել ենք այս նորմի սահմանադրության հետ որոշակի խնդիրներ և հակասություններ ունենալու մասին, որովհետև ընդհանրապես նորմալ չէր պատկերացնել, որ հնարավոր է անձին մեղադրանք առաջադրել և անձի արարքը դիտել որպես քրեորեն պատժելի արարք, եթե անձը, օրինակ, չգիտեմ, նյութապես շահագրգռում է, որպեսզի մարդը մասնակցի հավաքի, նկատի ունենալով, որ ամբողջ աշխարհում այդ պրակտիկան տարածված է։ Ի դեպ ասեմ, որ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդպիսի գործակալություններ կան, ովքեր զբաղվում են հավաքներին, տարբեր հավաքներին անձանց ներգրավելով։ Ոնց է, այստեղ կաստինգ կամ կամպանիաներ կան, չէ՞, որ մասովկաներ են ապահովում, օրինակ, չգիտեմ, ՀՄԵԿ-ի բանավեճերի ժամանակ, որտեղ որ ծափ են տալիս այդ մարդիկ, հա, այդ նույն եղանակով հավաքների շրջանակներում։ Ընդ որում ես այս քննարկման շրջանակներում մի կողմ եմ դնում այն հանգամանքը, որ Ավետիք Չալաբյանը ոչ էլ նյութապես շահագրգռել էր, այնտեղ լրիվ ուրիշ պատմություն էր, այնուամենայնիվ այս դեպքից հետո բազմաթիվ քրեական գործեր հարուցվեցին տարբեր, ուրեմն, քաղաքական ուժերի, տարբեր ներկայացուցիչների նկատմամբ հավաքներին մասնակցելու համար նյութապես շահագրգռելու հիմքով։ Բոլորի հիմքում դրված էին գաղտնալսումներ, որոնք էլի հրապարակվում էին քննչական կոմիտեի կողմից եւ էլի հիմնականում մոնտաժված էին եւ իրար կտրտված մոնտաժների, ուրեմն, վերաբերյալ մասնագիտացվածը արդեն պարոն Խուդոյանը այդ մոնտաժների մասով կխոսի։ 2024 թվականին խորհրդարանական ընդդիմությունը դիմեց Սահմանադրական դատարան օգոստոս ամսին։ Հոկտեմբեր ամսին նույն թվականին Սահմանադրական դատարանը կասեցրեց դիմումի քննությունը, որպեսզի ստանա Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքը։ Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքը դիմելու համար Սահմանադրական դատարանը ուղարկել է նամակ, համապատասխան գրություն, գործը կասեցնելուց մի 10 ամիս հետո, ասենք հունիս-հուլիս ամիսներին։ Այդ ամբողջ ընթացքում այդ գործի քննությունը կասեցված է եղել, եւ եթե բացեք Սահմանադրական դատարանի որոշումը, դատավարական նախապատմության մեջ դուք չեք գտնի իմ ասած ամսաթվերը։ Դուք սա կգտնեք Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքի մեջ, որտեղ իրենք գրել են, որ իրենց համապատասխան խնդրանքով դիմել են հունիսի 26-ին, 25 թվականի։ 10 ամիս անց։ 10 ամիս անց։ Սա եւս մեկ անգամ փաստում է, որ նկատի ունենալով, որ հանցակազմը ունի ակնհայտ խնդիրներ սահմանադրության հետ, այնուամենայնիվ հանցակազմը լայնորեն կիրառվում է որպես քաղաքական գործիք, եւ այս հանցակազմի կյանքը ինչքան երկարացնեին, այդքան էֆեկտիվ կլիներ այս հանցակազմի գոյությունը։ Այնուամենայնիվ Վենետիկի հանձնաժողովը բավականին սեղմ ժամկետներում տալիս է իր խորհրդատվական կարծիքը հոկտեմբեր ամսին 25 թվականի, եւ միայն նոր այս ամիս մենք ունենք Սահմանադրական դատարանի որոշում, որը սահմանադրությանը համապատասխանող է ճանաչել այս հանցակազմը իր մեկնաբանության շրջանակներում։ Մեկնաբանությունը հետեւյալն է։ Սահմանադրական դատարանը ասում է հետեւյալը, որ հավաքների ազատությունը ունի երեք պաշտպանության երեք կոմպոնենտ։ Ուրեմն ակտիվուս, ստատուս ակտիվուս, այսինքն դա այն է, երբ անձը ունի հնարավորություն, ռեալ հնարավորություն իր ուզած հավաքին գնալ մասնակցի, գործնական հնարավորություն։ Ստատուս նեգատիվուս, որ չկա որևէ խոչընդոտ, պետությունը ձեռնպահ է մնում որևէ տեսակի խոչընդոտից, որպեսզի անձին սահմանափակի հավաքներին մասնակցելուց։ Եվ մի երրորդ կոմպոնենտ, շատ փիլիսոփայական, ուրեմն, կոմպոնենտ է Սահմանադրական դատարանը, ուրեմն, ներառել իր որոշման մեջ, որի մասին ըստ էության նաև Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքի մեջ էլ չկա, ուղեցույցերի մեջ էլ չկա, դա status libertas voluntaris։ Սա ըստ Սահմանադրական դատարանի հավաքին մասնակցողի ներքին մղումն է, թե ինքը իրականում ինչ շարժառիթով է մասնակցում այս կամ այն հավաքին։ Այս կոմպոնենտը իմ համոզմամբ Սահմանադրական դատարանը ավելացրել է, որպեսզի հիմնավորի, թե ինչու է այս հանցակազմը համապատասխանում սահմանադրությանը, այն մեկնաբանությամբ, որ ինքը տվել է։ Իսկ մեկնաբանությունը հետևյալն է. տրանսպորտային ծախսեր, սնունդ եւ այլ կարիքներ հոգալու համար ֆինանս հատկացնելը հավաքի մասնակցին նորմալ է, բայց եթե այդ տրամադրվող ֆինանսը իր բնույթով դուրս է գալիս այդ անհրաժեշտ ծախսերի տրամաբանությունից եւ ունակ է ազդի անձի կամքի վարքագծի վրա, դառնա որոշիչ հանգամանք հավաքին մասնակցել չմասնակցելու առումով, այ այստեղ խաթարվում է հավաքների ազատության իրական նպատակը եւ այսպես հանրության շրջանում հավաքի բովանդակությունը կազմող դիսկուրսի շուրջ ուրեմն խեղաթուրված պատկերացումներ է ստանում հանրությունը, որովհետև հանրությունը չգիտի, այդ մարդիկ փողի համար են եկել հավաքին եւ դժգոհում օրինակ սոցիալական խնդիրների մասին, թե իսկապես դժգոհում են սոցիալական խնդիրների մասին եւ դրա համար եկել են հավաքի։ Պետության սահմանադրական դատարանի այս տերմին կարելի է բանել, կիրառել այս դեպքի համար՝ իրավական պատերնալիզմ, երբ պետությունը ավելի շատ է մտածում անձի բարօրության մասին, սա չակերտավոր շատ է մտածում, քան հենց անձը ինքը։ Սահմանադրական դատարանի այս ձևակերպումը ուղղակիորեն հակասում է հավաքների ազատության պաշտպանության ամբողջ տրամաբանությանը, որովհետև հավաքների ազատության պաշտպանությունը դա օբյեկտիվ դրսևորում ունի, այլ ոչ թե սուբյեկտիվ։ Օբյեկտիվ դրսևորումը հետևյալն է. պետության ֆունկցիան սահմանափակվում է այնտեղ, որ ապահովի, որ անձը ունենա ռեալ հնարավորություն իր ուզած հավաքին մասնակցելու։ Պետության խնդիրը չի ու պետությունը չի պիտի հանցնի այն սահմանը, երբ որոշի անձը այդ հավաքին մասնակցում է, որովհետև, չգիտեմ, շահագրգռված է այդ հավաքի կազմակերպիչների հետ կապված որևէ հարաբերություններում, դա կլինի նյութական, դա կլինի անձնական, թե իսկապես այդ հավաքի նպատակները կիսում է։ Հավաքի մասնակցությունն ինքնին ապահովելու և հավաքը չխոչընդոտելու, անձին չսահմանափակելու այս երկու պոզիտիվ պարտականություններից զատ աշխարհի որևէ պետություն նման հանձնառություն չի ստացել։ Ավետիք Չալաբյանի քրեական վարույթի շրջանակներում մենք խնդրել էինք գործընկերներին, որպեսզի պատրաստեն զեկույց, թե որ պետությունում կա նմանատիպ ուրեմն մոտեցում, որ պետությունը մտածի, թե անձը ինչի համար է գնում հավաքի։ Աշխարհի որևէ պետությունում քրեականացված չէր նյութապես շահագրգռելու այս ինստիտուտը հավաքների մասնակցության։ Մի պետությունում էր նախատեսված որևէ իրավական հետևանք, ընդ որում ոչ քրեական, այլ վարչական, դա Բելառուսի Հանրապետությունն էր։ Այսինքն ժողովրդավարական արժեքների, ժողովրդավարական դեմոկրատական իրավակարգերի շրջանակներում ներմուծել մի ինստիտուտ, անունը դնել անհրաժեշտ ժողովրդավարական հասարակության համար, բայց չունենալ դրա նախադեպը որևէ զարգացած ժողովրդավարական երկրում, այլ ունենալ նրա նախադեպը, օրինակ, Բելառուսի Հանրապետությունում, որի ուրեմն քրեական ընդհանրապես արդարադատությունը նույնիսկ ընդդատիա չի մարդու իրավունքների եվրոպական դատարանին, այստեղ ակնհայտ հակասությունը առաջանում։ Սահմանադրական դատարանի որոշման հիմքում ըստ Սահմանադրական դատարանի ընկած է հենց Վենետիկի հանձնաժողովի այդ ուշացած կարծիքը, հա։ Վենետիկի հանձնաժողովը իր խորհրդատվական կարծիքում ասել է ճիշտ այն, ինչ ես ձեզ նոր ներկայացրեցի, այս պետության պոզիտիվ պարտականությունների սահմանների վերաբերյալ։ Խիստ զարմացած տեքստով Վենետիկի հանձնաժողովը նշում է, որ այո, հավաքների ազատության պաշտպանությունը դա օբյեկտիվ դրսևորում ունի և պետությունը երբեք ու երբեք չի պիտի մտնի անձի մտքերի կամ հոգու մեջ, հասկանա, թե անձը իրականում ինչի համար է գնացել հավաքի։ Որովհետև եթե անձը գնացել է որևէ հավաքի, ենթադրվում է և գործում է այն կանխավարկածը, որ այդ անձը կիսում է այդ հավաքին հնչող գաղափարների, հա, բովանդակությունը կամ, չգիտեմ, նույնիսկ եթե չի կիսում, իր հավաքի ազատության իրավունքը իրացրեց ներկա գտնվելով այդ հավաքի ժամանակ։ Վենետիկի հանձնաժողովը մատնանշել է նաև պետության հնարավորությունը, այս հանուն արդարության ասեմ, որ նաև մատնանշել է և չի բացառել պետության հնարավորությունը սահմանափակելու այս նյութապես շահագրգռելու ինստիտուտը հավաքների մասնակցության նախընտրական կամպանիաների ժամանակ։ Նկատի ունենալով, որ նախընտրական այդ քարոզչական շրջանում ուրեմն մեծահարուստ քաղաքական մրցակիցները կարող են այսպես նյութապես շահագրգռելով մեծաթիվ հավաքներ կազմակերպել և Վենետիկի հանձնաժողովի բառերով եմ ասում, լռեցնել այդքան ֆինանսական ռեսուրս չունեցող իրենց մրցակիցներին։ Նկատի ունենալով, որ պիտի հավասար հնարավորություններ ապահովեն և նախընտրական շրջանում իրապես պիտի քաղաքական մրցակցությունն ու արդյունքները հիմնված լինեն քաղաքական բանավեճի, այլ ոչ թե փողային, ֆինանսական տարբերությունների վրա։ Այնուամենայնիվ, ցավալի է, որ Սահմանադրական դատարանը չի նկատել կամ չի ուզեցել նկատել այն սահմանը, որտեղ պետությունը չպիտի որդեգրի այսպես իրավական հոր դերը և ավելի շատ մտածի անձանց մասին, քան մտածել է, քան պետք է մտածի, այնուամենայնիվ Սահմանադրական դատարանի որոշումը գոնե ինչ-որ առումով սահման գծեց հավաքներին մասնակցելու, նյութապես շահագրգռելու և հավաքի մասնակիցների տրանսպորտային, սննդի եւ այլ եւ այլ ծախսերը հոգալու գոնե շրջանակներում հնարավորություն տալով հավաքների կազմակերպիչներին գոնե այդ ծախսերը հոգալ առանց մտածելու, որ այս քրեական օրենքը կկիրառվի իրենց նկատմամբ։ Իրականության մեջ, ռեալ մեր կյանքի համատեքստում խնդիրը չլուծեց Սահմանադրական դատարանը, որովհետև մենք տեսնում ենք, որ տարբեր քրեական, ուրեմն քրեական տարբեր հանցագործություններ, հանցակազմեր կիրառվում են իշխանությունների կողմից քաղաքական հակառակորդների նկատմամբ խիստ տարբերակված, լղոզված, աբստրակտ եւ նույնիսկ հիմնավոր կասկածի շեմը չհաղթահարելու մակարդակի կալանավորման դեպքեր ունենք բոլոր տեսակի նմանատիպ ուրեմն հանցակազմերով։ Սա նշանակում է ինչ։ Նշանակում է, որ այնուամենայնիվ պետությունը պահպանեց այդ chilling effect, սրա մասին էլ է Վենետիկի հանձնաժողովը խոսել, սառեցնող էֆեկտի գործիքակազմը, որովհետև միևնույնն է Սահմանադրական դատարանը թողել է իրավակիրառին, նույն քննչական կոմիտեին, դատարաններին, դատախազությանը գնահատելու տրամադրված ֆինանսը, այդ լոգիստիկայի, սնունդի, ջրի, մյուսի փողներ, թե դրա մեջ կա կոմպոնենտ, որը շահագրգռել է անձին, որ բացի ջրի եւ հացի եւ տրանսպորտի փողից, այն ավել փողը դառնա իր համար որոշիչ հանգամանք հավաքին մասնակցելու տեսանկյունից։ Այսինքն Սահմանադրական դատարանը չլուծեց իրականության մեջ եղած խնդիրը։ Քրեական հետապնդում իրականացնող մարմինները ունակ են շարունակելու այս հանցակազմով նույնիսկ տրանսպորտային եւ այլ եւ այլ ծախսերը հոգացող քաղաքական ուժերին մոնտաժված ձայնագրություններով, որտեղ ընդամենը փողի մասին խոսակցություն է, չէ՞։ Օրինակ մարդը ասում է, չգիտեմ, գիտես ինչ կա, շալվարս լվացել եմ, չի չորացել, շալվար չունեմ որ գամ, պայմանական օրինակ եմ բերում, մի քիչ էլ ավելի ոնց որ ուզում եմ բանին զավեշտալի ներկայացնել, որովհետև մեր իրականությունն էլ է զավեշտալի։ Նա էլ ասում է, ես քեզ չոր շալվար կտամ կամ նոր շալվար կտամ, որ դու հագնես գաս հավաքի, քրեական հետապնդում իրականացնող մարմինները ունակ են այս հանգամանքը դարձնել քրեական վարույթի քննության առարկա, դրա շրջանակներում մեղադրանք առաջադրել իրենց այդ քաղաքական հակառակորդին, խափանման միջոցի համար բան դիմել դատարան, այդ անձին զրկել քարոզարշավին կամ քաղաքական պրոցեսներին մասնակցելու հնարավորությունից տևական ժամանակ, հետո կարդարացվի, չի արդարացվի, արդեն chilling էֆեկտը աշխատեց, սառեցնող էֆեկտը աշխատեց եւ քաղաքական իշխանությունը ըստ էության այդ պահին հասավ իր նպատակին։ Ես այսքանով սահմանափակվեմ, եթե հարցեր կլինեն, սիրով կպատասխանեմ։ Կան հարցեր թե լրագրողների կողմից եւ թե գործընկերների։ Ատելության խոսքի հետ կապված մենք երեկ տեսանք, որ ընդհանուր առմամբ, հա, այս 8 օրերի ընթացքում մենք տեսնում ենք, որ հաճախ են քաղաքական ուժերը, դեմքերը միմյանց վիրավորում եւ դա էլ իրենց աջակիցները վերցնում են, ընկալում են միանգամից եւ ուղղում են իրենց հակառակորդներին, այսպես եթե ասենք, 1 տոննա սունկ կերցնելը, ով ընտրի Բարգավաճ Հայաստանին, ապա ընտրում է Լուկաշենկոյին, հակառակ էֆեկտը ով ընտրում է Այդ երկրորդի մեջ ատելությունը ո՞րն էր։ Ատելության բառը։ Հա, ատելության։ Համբալը, ով ընտրում է ՔՊ-ին, ապա ընտրում է Ալիևին։ Սա ինչ իրավական գնահատական է ստանում։ Տեսեք, իմ խորին համոզմամբ քաղաքական դիսկուրսը կարող է եւ նույնիսկ երբեմն պետք է լինի կոպիտ, նույնիսկ վուլգար եւ այլն եւ այլն։ Այստեղ կարեւոր հանգամանքը ո՞րն է։ Քաղաքական դերակատարները ելնելով հասարակության շրջանում իրենց հեղինակության դիրքերից, նկատի ունենալով իրենց ասածների հնարավոր հետևանքները, միշտ պիտի այդ նուրբ սահմանը պատկերացնեն եւ իրենց խոսույթում, վարքագծում հանկարծ չստեղծեն մի իրավիճակ, երբ իրենց հետևորդները, բազմահազար համակիրները շարունակեն այդ ատելության բանը, այդ ատելության պոլեմիկայի մեջ հանրության մյուս իրենց հետ չհամաձայնվող շերտի հետ։ Այդտեղ է շատ մեծ խնդիր առաջանում։ Ես մի քիչ հետ կգնայի, ես մի քիչ հետ կգնայի եւ այդ առումով քննարկման առարկա կդարձնեի քաղաքական իշխանության բարձրագույն պաշտոնատար անձանց կողմից եկեղեցու եւ եկեղեցու հոգեվոր սպասավորների նկատմամբ վերջին ամիսներին հնչող ուրեմն բավականին կոպիտ խոսույթը, որը ունեցավ հետևանք։ Եվ ես կարող եմ կոնկրետ օրինակով բերել։ Երբ Նիկոլ Փաշինյանը սկսեց այդ խոսույթը, որի համար ի դեպ ներողություն էլ ա խնդրել, այդ նույն ժամանակաշրջանում Գառնու այդ եկեղեցու մոտ մի քաղաքացի ասաց, որ քարով թե ինչ որ մի բանով պետքա կաթողիկոսի գլուխը տալ ջարդել։ Սա նշանակում է, որ քաղաքական իշխանության բարձրագույն պաշտոնատար անձի կոպիտ, վուլգար խոսույթը այնքան էր հատել հնարավոր թույլատրելի սահմանը, որ կիրառում էր գտել հանրության տարբեր ներկայացուցիչների բառապաշարի, խոսույթի եւ Աստված ոչանի վարքագծի շրջանակներում, որովհետեւ մենք համանման մի վարքագիծ էլ հիշում ենք դատարանները շրջափակելու շրջանակում եւ դատավորին հրեցին պատուհանի մոտից, չէ, գցեցին գետնին։ Այս բանը պիտի չանցնեն քաղաքական դերակատարները, բայց հուսով եմ դրա մասին, օրինակ, Տիկին Վարդանյանը կխոսի, որովհետեւ նաև մասնակցում է քարոզարշավին։ Հա, խնդրեմ։ Այսօր է, վերջին շրջանում ինչ եմ նկատել, որ իշխանության ներկայացուցիչները, մասնավորապես նախարար կլինի, մարզպետ կլինի, իրենց սոցիալական էջերում այսպես բարի լուր են հայտնում իրենց մարզի բնակիչներին, ասելով, օրինակ, ճանապարհի այսքան հատվածը վերանորոգվել է, ասֆալտապատվել է, այս կամ այն համայնքի հետ կապված որևէ խնդիր է լուծվել, տանիքներ եւ այլն։ Ուսումնասիրություն արվել է այս մասով, սա արդյոք ընտրակաշառք դիտարկվում է, թե ոչ, եթե նախկինում սա ներկա իշխանությունները նախկինի դեպքում, երբ որ ասֆալտ էին փռում եւ այլն, ասում էին, որ ընտրակաշառք է ընտրություններից առաջ, բայց հիմա ըստ էության ներկայացվում է որպես զարգացում, համայնքային խնդրի լուծում։ Ես ձեր թույլտվությամբ ես այս հարցին չպատասխանեմ, որովհետև գիտեմ, որ իմ գործընկերները ավելի խորը այս հարցին աշխատանքային կարգով ուղղակի ներկայացնեմ, ես պիտի խնդրեմ, որ յուրաքանչյուր ելույթ ունեցող, զեկույց ունեցողին հենց իր թեմայի, հա, հարցերը տանք, որովհետև այո, դրանից հետո մենք էլի թեմաներ ունենք, որտեղ նաև կլինեն այդ հարցերը։ Բայց ամեն դեպքում պարոն Հարությունյանը ոնց կորոշի, կարող է եւ պատասխանել եւ չպատասխանել։ Ես կթողեմ գործընկերները։ Շատ լավ։ Շատ լավ, ես եթե էլ հարցեր Կներեք, խտրական, ձեր ասածը դասական խտրական կիրառումն է քրեական օրենսդրության։ Ես վերադառնալով իմ թեմային, բերեմ ամենապարզ ու ամենաբան ցայտուն օրինակը։ Այդքան ընդդիմադիրների նկատմամբ այս նյութապես շահագրգռելու հավաքների մասնակցության քրեական վարույթներ, հետապնդումներ հարուցվեց, համարյա բոլորի նկատմամբ կալանքի միջնորդություններ եղան, երևի 1-2 առաջին չբավարարված կալանք ա եղել։ Նոր Նորքում բլոգեր Արտուր Չախոյանը այդ իր հեռախոսով պտտվում էր Գայա արձանի մոտ։ Հերթով հարցնում էր մարդկանց, դուք ով եք, որտեղից եք եկել։ Մենք այսինչ դպրոցի կոլեկտիվն ենք, մենք բոլորս այստեղ ենք, թվով այսքան մարդ, բան։ Այդ նույն հոդվածը 236-ը ի սկզբանե նպատակը ու բուն օբյեկտիվ դրսևորումը հավաքներին մասնակցելու նպատակով անձին հարկադրելը սահմանափակելու համար է։ Այդ դեպքով քաղաքապետարանի ընտրությունների, ավագանու ընտրությունների դեպքն էր։ Մի հատ քրեական վարույթ չիմացանք նախաձեռնվել է, էլ չեմ ասում որևէ մեկի նկատմամբ քրեական հետապնդում։ Մարդկանց կոլեկտիվներով հանը բերել են հավաքի։ Մի հատ քրեական վարույթ չեն նախաձեռնում, հասկանան հարկադրանքի տարեղել է, այդ ոնց եղավ ամբողջ կոլեկտիվը այն սովետական միության են լավագույն շրջանների, լավագույն ավանդույթներով բոլոր բաներով, անդամներով եկել են։ Բա հարկադրանքի տարր չկա, բայց վարույթ չեք նախաձեռնում, բայց մեղադրանք չկա, մի հատ հասկանանք, հարցաքննություններ չկա։ Այս նույն ձեր ասածը ընտրակաշառքների վրա, որ հիմա բերենք իմպլեմենտացնենք, կտեսնենք, որ օրինակ Թալինի համայնքապետը համայնքի բյուջեից մարդկանց բարերարություն է անում։ Այն խեղճ ընդդիմությունը, որ հələ իշխանության չի, համայնքային կամ պետական բյուջե չկա, որը տեղից ինչ-որ մեկին բարերարություն անի։ Այդ ոնց եղավ մրցակցային հավասար պայմաններ։ Շատ շնորհակալություն, հատկապես այս վերջինի համար, որովհետև ես էի պատրաստում դրա մասին խոսել, շնորհակալություն, որ լրացրեցիք։ Մի հատ ես էլ կարճ հարց, բանից հետո, հա։ Ես ճիշտ հասկացա, որ փաստորեն Վենետիկի հանձնաժողովը թեև համաձայնվել է որոշակի առումով այս օրենքին նյութապես շահագրգռելու, բայց այնուամենայնիվ այդ համաձայնության նպատակը եղել է հենց ընդդիմությանը, ավելի փոքր ռեսուրսներ ունեցող ընդդիմությանը պաշտպանելը։ Վենետիկի հանձնաժողովի եւ ընդհանրապես հավաքների ազատության պաշտպանության նպատակը անձ, մարդ, պետություն հարաբերություններում մարդուն պաշտպանելն է։ Այո։ Այսինքն այն հանգամանքի, որ ինքը համաձայնվել է, դա պայմանավորված է եղել միայն ընդդիմությանը պաշտպանելու համար եւ ոչ թե խորհրդատվական մոտեցումը այն է, որ լավ, եթե այսպիսի բան եք մտածել, գոնե նախընտրական քարոզչության շրջանակներում այսինչ նպատակով արեք, ոչ թե ընդհանրապես, էլի։ Շատ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, շնորհակալություն գործընկերներ։